Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի հրապարակաստավյալների համաձայն 2024 թվականի հունվար-ապրիլ ամիսներին Հայաստանում արտադրվել է 6670 լիտր կոնյակ։ 2023 թվականի համադրելի ցուցանիշի համեմատ արտադրության ծավալներն աճել են 26%-ով։ Հիշեցնենք, որ 2023 թվականին Հայաստանում արտադրվել է 19342 լիտր կոնյակ, 2022 թվականին Հայաստանում արտադրվել է 23298 լիտր կոնյակ, 2021 թվականին Հայաստանում արտադրվել է 46696 լիտր կոնյակ, ինչը նախորդ տարվա ցուցանիշը գերազանցում է 19.2%-ով։ 2009-ից 2013 թվականների ընթացքում կոնյակի արտադրության ոլորտում գրանցվել է շարունակական աճ։ 2013 թվականին Հայաստանում արտադրվել է շուրջ 20.2 միլիոն լիտր կոնյակ, 2012 թվականին 18.5 միլիոն լիտր, 2011 թվականին արտադրվել է 15.3 միլիոն լիտր, 2010 թվականին 12.6 միլիոն լիտր, 2009 թվականին 9.8 միլիոն լիտր։ Ճգնաժամային 2008 թվականին մեր երկրում արտադրվել է 15.9 միլիոն լիտր կոնյակ։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ասել է, որ ԵԱՏՄ տնտեսական ցուցանիշներն աճում են, սակայն ընդհանուր շուկաներ ձևավորելու համար, այդ թվում էներգետիկայի ոլորտում, անհրաժեշտ են առևտրի էության որակական փոփոխություններ։ ԵԱՏՄ-ի զարգացման կարևորագույն գործոնը ընդհանուր էներգետիկ շուկաների ձևավորման խնդիրն է։ Մենք գործընկերների կողմից կառուցողական մոտեցման հույս ունենք, որը թույլ կտա մեզ հարթել առկա մի շարք տարակարծությունները և առաջընթաց արձանագրել եվրասիական տարածքում ինտեգրման հայեցակարգում ամրագրված հիմնական սկզբունքների իրականացման գործնական քայլերի շրջանակներում։ Նա հավելել է, որ ԵԱՏՄ-ն իր առաջին տասնամյակի ավարտին մոտեցել է ԵԱՊ-ի դրական տնտեսական ցուցանիշներով, սակայն հիմնական նպատակին ընդհանուր շուկայի ձևավորմանը հասնելը կախված է ոչ այնքան անդամ երկրների փոխադարձ առևտրի ծավալային ցուցանիշներից, որքան դրա որակական հատկանիշներից։ Հայաստանը բանակցում է Եվրասիական միության ըստ երկրների մաքսատուրքերի բաշխման սխեմայի վերանայման շուրջ։ Տեղեկությունը հայտնեց Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, խորհրդարանում ելույթ ունենալով 2023 թվականի պետբյուջեի կատարման մասին կառավարության հաշվետվության շրջանակում։ Նա նշեց, որ 2023 թվականին Հայաստանը Եվրասիական միության ընդհանուր կատսայից ստացել է 181 միլիոն դոլար մաքսատուրքերի տեսքով, իսկ փոխանցել է 473 միլիոն դոլար, այսինքն 292 միլիոն դոլարով շատ։ Հաշվի առնելով այս եւ այլ հարցեր, ԵԱՏՄ հարթակներում ձևավորվել է աշխատանքային խումբ, որը պետք է վերանայի եւ Թուրքերի բաշխման նոր կանոններ մշակի։ Նշենք, որ 2022 թվականից Հայաստանում կտրուկ աճել են արտաքին առևտրի հոսքերը, հիմնականում միջնորդական առևտրի հաշվին։ Դրա պատճառով զգալիորեն աճել է հայկական մաքսային անցակետերի մասնաբաժինը դեպի ԵԱՏՄ երկրներ եւ դրանցից դուրս բեռների սպասարկման գործում։